ամուսինների իրավունքներն ու պարտականությունները ծագում են ամուսնության պետական գրանցման պահից։ Եթե ամուսնությունը գրանցված է, ամուսնության ընթացքում ձեռք բերված գույքը պատկանում է ամուսիններին հավասար բաժիններով։ Սակայն ամուսնության ընթացքում ամուսիններից մեկին նվեր ստացած կամ ժառանգած գույքը հանդիսանում է միայն այդ ամուսնու սեփականությունը։ Ամուսինների համաձայնությամբ ամուսնությունը կարող է դադարել քաղաքացիական կացության ակտերի պետական գրանցում իրականացնող մարմիններում։ Եթե կա վեճ, ամուսնալուծությունը կատարվում է դատական կարգով։ Ամուսինները կարող են դատարան ներկայացնել համաձայնություն, թե նրանցից ում հետ են ապրելու երեխաները, երեխաներին և անաշխատունակ անապահով ամուսնուն պահելու համար ապրուստի միջոցները հոգալու կարգի, այդ միջոցների չափերի կամ ամուսինների ընդհանուր գույքի բաժանման մասին։ Ամուսինների միջև համաձայնության բացակայության դեպքում նշված հարցերը որոշվում են դատարանի կողմից։